Ամիսներ առաջ, ապրիլի 3-ին, տեղի ունեցել Սամվել Ալեքսանյանի դստեր Լուսինե Ալեքսանյանի նշանադրությունը, որը եղել էր անակնկալ կերպով։ Արդեն հուլիսի 2-ին տեղի ունեցավ վերջին շրջանի ամենաշքեղ ու երթանկարժեք հարսանիքը։ Նախ մեծ ուշադրություն գրավեց գործարարի տան ձևավորումը, ապա քննարկվեց ընտանիքի անդամների հագուստն ու ընդհանուր կերպարները։ Լուսինեի շքեղ զգեստն ուշադրության կենտրոնում էր, պսակադրության արարողությունը տեղի ունեցել Մողնու Սուրբ Գևորգ եկեղեցում։ Օրվա այս հատվածում ուշագրավներն է, որ Լուսինեն ու սիրելին կարմիր գորգով քայլեցին մինչև եկեղեցի։ Եկեղեցիկ նորն ավարտեց ամենաշքեղ ռեստորաններից մեկում։ Ինչպես եւ սպասելի էր, հայկական շոու-բիզնեսի ամենաճանաչված ու պահանջված երկիշները ելույթ ունեցան հարսանեկան շքեղ խնջույքին։ Զույգի առաջին պարի երգը վստահված էր Արմեն Չիկին, հարսի պարը՝ Ռիփսիմե Հակոբյանին։ Ելույթ ունեցան նաև Թաթան, Արման Հովանեսյանը, Միրյան Ծառուկյանն ու Արփին, ապա նաև Սոսո Պավիլաշպիլին, Ֆիլիպ Կիրկորովը, Անի Լորակը եւ այլք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։